մենք ընդիմադիր ենք, իա լուրջ, բայց ուրեիք էլի։ Այդքանն է, ինչ մենք կարող ենք անել Արմեն Աշոտյանին, օրինակ ապօրինաբար բանտարկել են Արմեն Աշոտյանին բանտից հանելու համար։ Այն Ադրբեջանի դրոշով մյացած բանտիկ անենք, ուղարկենք Ադրբեջան, դուք իրանց հետ լավ եք զգում, գնացեք ապրեք։ Եթե մի շապա դուք իմ նման անուղելի լինենք, մենք Նիկոլ չենք ունենա։ Հիմա ես ինչ խորտամ, ասեմ, այս մի տարը սենց մի գրեք, այն մի տարը նենց գրեք, չէ, որովհետև մեկ է, որ ուզեցին բռնեն, բռնելու են։ Բարեցեց Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Տաթև Արցախին, Տաթևիկ Վիրաբյանին, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Տաթևիկ, ըստ էության առաջին կին քաղաք բանտարկյալն էիք, ստացվեց Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Հիմա ազատության մեջ եք, ինչի համար ուրախ ենք եւ չգիտեմ, շնորհավորում եմ, թե ինչ բարերել չեմ գտնում։ Այդուհանդերձ, ինչի միջով անցաք այս վերջին երկու ամիսներին։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար, եւս մեկ անգամ։ Ցավոք սրտի են իրականությանն ենք բախվել, որ ունենում ենք քաղ բանտարկյալներ, քաղ հալածյալներ եւ նրանց ազատությունից մենք ուրախանում ենք կամ նրանց խափանման միջոցը փոփոխվելուց, որ դատական համակարգը ինչ որ անկախության դրսևորում է ուզում ցուցաբերել տենց ինչ որ կարծինա նկարծ ստանալու համար, մենք դրանից ուրախանում ենք, շնորհավորում ենք միմյանց։ Այդ ցավալի իրականությանն ենք բախվել, ինչ մնաց ինչերի մեջով ես անցա։ Այն որ փորձում էին ինձ լրացնել, այն որ փորձում էին նորից մի նկար ստեղծել, որ եթե դուք համարձակվում եք ձայն բարձացնել, բողոքել, անհամաձայնություն ցուցաբերել, այն ինչ անում է օրվա իշխանությունը, հանձնում է, սպանում է, վաճառում է, արյունա վաճառությամբ է զբաղվում, հող հանձնելով է զբաղվում, չգիտեմ, մեր պատմական տարածքները երևի պատմության մեջ առաջի անգամ Արցախը լիարժեք հայաթափվեց, այդ դրանով նա զբաղվում է, եւ եթե դու համարձակվել ես անհամաձայնություն ընդամենը ցուցաբերել, գնում ես բանտ, եւ իրենք չեն նայում, աղջիկ է, անչափահաս երեխաների մայր է, զոհվածի ծնող է, զոհվածի հարազատ է, անչափահաս է, ես քրեակատարողական հիմնարկում քաղաքական ակցիաների, բողոքի ակցիաների ժամանակ կալանավոր համար կալանավորված կային անչափահաս երեխաներ 17 տարեկան, որոնք ընդհանրապես մասնակցել էին այդ օրվա ցույցերին, որոնց նաև ճանաչում եմ այնտեղից քրեակատարողական հիմնարկից։ Անդադարնա մի ինչերի մեջով անցա, ես անցա այդ իրենց ոտնձգությունների մեջով, ոչ միայն կալանավորվելով, այլ ինչպես դուք տեղյակ եք նաև թիրախավորվելով, իրենց այդ ֆեյքերի ամբողջ բանակը հարցակեցնելով իմ վրայով, այդ իրենց պատգամավորի, չգիտեմ, ով կարողանում էր թիրախավորում էր ինձ ու զրպարտիչներով, իրենց այդ էժան քայլերով։ Դժվար է, հա, հիշել որևէ դեպք, երբ կինը բանտարկվում է, կալանքի տակ ենք եւ անգամ այդ ժամանակ հարցակումների ենթարկվում, ինչով սա կբացատրեք, հա, ինչով եք դուք այդքան վտանգավոր դարձել այս իշխանության համար, որ նույնիսկ կալանքի ժամանակ իրենք չդադարեցրեցին այդ հարցակումները։ Դե ամեն դեպքում, թե ես ինչքանով եմ վտանգավոր նրանց համար, ես կգերադասեմ ինձ, ես մի համեստություն անեմ, հարցը ավելի ուրիշ կողմից նայեմ, այս պարագայում նրանց այդ կարմիր գծեր հատելը նորմալ է, ու իրանք ինչի էին հես թիրախավորել, այո, կնոջ են բանտարկել, այո, ինքը թող լինի կալանավայրում, լավ են կարել, չենք փոշմանել, ու տեսեք, որ այդ իրենց արածների շարունակությունը, այդ պիղծ քայլեր անում էին նրանց շարունակությունները, նրանց այն էժան շարունակությունները, էլի, որ լավ են արել, չգիտեմ, այս ինչի համար է ինքը դատապարտված, այն ինչի համար, այն իրանց դեգրադացված հասարակությանը ավելի դեգրադացնում էին նախ, որ
Ինչ քաղվանտարկյալ ինքը էս ճգումարի դիմացի այս ինքը, էս ինչ մարդն է, այն ինչ մարդն է, նա ավելի դեգրադացնում էին, հետո շարունակում էր ոտնձգությունները, ինչպես դուք տեղյակ եք ազգային ժողովի պատգամավորի իշխանական թևի մակարդակով Գևորգ էր, հա, չեմ էլ ուզում հիշատակեմ, հա, ինչ որ Դատեր դուք նաև առաջինն էիք, ով կալանքից հետո հա կարծատիպեր կոտրեց ու սկսեց խոսել։ Համաձայնեք, որ շատերին հաջողվել է լրացնել այս իշխանության կողմից։ Հիմա, այսպես ասած, հանրային ձեր խոսքում ավելի զգուշավորություն կա եւ ինչու, այսպես ասած, չնահանջեցիք ձեր դիրքերից։ Տեսեք, ես ինչու պիտի նահանջեմ եւ ինչու պիտի զգուշավոր լինեմ։ Նախ առաջինը ես ոչինչի համար էի այնտեղ նստած։ Ես ոչինչ քրիորեն պատժելի ոչ մի արարք չեմ գործել։ Ես օգտվել եմ իմ սահմանադրական իրավունքից, որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացի, կատարել բարձրացրել եմ իմ բողոքի ձայնը։ Եվ այդ բան ժողովրդավարության բաստիոն հանդիսացող այդ Հայաստանում, որ ասում են, Հայաստանը ժողովրդավարության բաստիոնն է, այս այն է, այն ինչի պիտի ես չխոսեմ, կամ ինչի պիտի լռեմ։ Ես ոչինչ չեմ արել, որ դրանից հետո ես պարզապես լռել եմ քարոնավայրում, որովհետև հաղորդակցվելու հնարավորություն չեմ ունեցել։ Չի դա այդ երկու ամիս, որ ես քարոնավայրում եմ եղել, դա չի նշանակում, որ ինձ լռեցրել են։ Իրենք ինձ պատժել են, իրենք ուժով փակել են իմ բերանը, ուժով, ոչ թե կարողացել են ինձ լռեցնել, ասել՝ դու սուս մնա, ես էլ լռել եմ, ոչ, պարզապես փակել են իմ հաղորդակցվելու իրավունքները։ Պարզապես լրատվականների հետ, առհասարակ այլ անձանց հետ, հարազատների հետ, ես միայն երեխաներից եւ պաշտպաններից հետ տեսակցվելու իրավունք ունեի։ Բայց ինչպես եւ տեղյակ եք, պաշտպանից հետ իմ հաղորդագրությունները ուղարկում էի, ես ասում էի, որ կոտրված չեմ, ես ոչինչ չեմ արել, որ մի հետ ինձ լռեցնեն կամ ես վախենամ իմ հետագա քայլերից։ Այո, ես խոսացել եմ եւ խոսալու եմ։ Այո, նրանք դավաճան են, այսինքն դավաճան չեն, այդ բառը արդեն տեղին էլ չի օգտագործելու, են դավաճան են, իրանք հողավաճառ են, իրանք հայրենավաճառ են։ Այո, ես նորից պնդում եմ, որ իրանք պետք է գնալ, իրանք պետք է հեռացնել, եթե ուզում ենք լինել, լինելիության մենք վերջնակետում ենք։ Եվ եթե ուզում ենք այդ կետից գոնե մի քայլ առաջ գանք, իրանք պիտի չլինեն։ Դատեր դուք Բերմանի ենթարկվեցիք, հետո կալանավորվեցիք այն ժամանակ, երբ փողոցում ընդվզում կար, անդիմություն կար, հիմա դուրս եկաք եւ տեսաք, որ այդ ամեն ինչը այլևս չկա։ Այս առումով, այսպես ասած, հիասթափություն ունեք այն պայքարից, որը կարծես թե ուրվագծվում էր սեպտեմբերի 19-ին, 20-ին։ Տեսեք, պայքարից հիասթափվելը ձեռքերը բարձրացնել ու հանձնվել է։ Իսկ քանի որ ես այդ տեսակը չեմ, ես չեմ տիրապետում այն իրավիճակին, ինչու մսխվեց այդ ամեն ինչը, ինչու ժողովրդից ցասումը հնարավոր է։ Տեսեք, մեր 100 հազարավոր հայրենակիցներ անտուն մնացած գալիս էին, իսկ միգուցե եկեք մտածենք դրա համար ականնել, որովհետև իշխանությունից որևէ բան սպասելու չունեին։ Այսինքն, երբ որ մենք ընկնում ենք մեր ակցիաներով, մեր բաներով, ասում ենք, լավ, թող սրանք մինչ մենք դրանով զբաղվենք, եկեք այս տեսանկյունից մի հատ հարցին նայենք, էլի, այնտեղ անտուն մարդիկ կա, այնտեղ փողոցում կարող են երեխաներ, այդ թվում ձեր քույրն է Արցախից, այն թվում նաև իմ քույրն է Արցախից, որը վերադարձավ չարաբաստիկ պատերազմից հետո, ես դրան հետո կանդրադառնամ, ես ուզում եմ անդրադառնալ, որ ավելի շատ ժողովուրդը կծվեցին այն մասանով, որ պետք է դուրս գար փողոց բողոքեր, կծվեցին այդ մարդկանց ինչ որ բանով աջակցելու, աջակցությունը։ Ես տնային կալանքի ժամանակ ինֆորմացիոն դաշտ էի ուսումնասիրում եւ հասկանում եմ, որ խումբ-խումբ իրանք սկսել են օգնել այդ մարդկանց, որովհետեւ դե ինչպես միշտ կառավարությունից ինչ որ բան սպասել եւ ակնկալել, դա արկածախնդրություն կլիներ մեզ համար, դրա համար ես էլ որ լինեի, այո, հնարավոր է, հնարավոր է հանրահավաքը թողնեի եւ գնայի որոշներին օգնելու։ Այդուհանդերձ ճիշտ է, տասնյակ քաղբանտարկյալներ ունենալ այդ շրջանում, իսկ ընդդիմությունը գնար տուն։ Իհարկե տուն գնալը ճիշտ չէ, բայց նորից եմ ասում, ես հնարավոր է ոչ թե իրենք տուն էին գնացել, այլ ավելի կարևոր գործով էին զբաղված եւ իրականում ես այդ ամեն ինչին հետեւելով, այդ ամեն ինչից տեղյակ լինելով,
ես օրինակ բանտում առաջինը մտածում էի, լավ այդ մարդկը ճակատագիրը ինչ պիտի լինի։ Լավ, ենթադրենք իմ հարազատները, օրինակ մենք տուն ունենք, էլի, այսպես ասած, բամնացածները ինչ պետք է անեն, բա երեխաներ կան, դուրսն են մնալու եւ այլ եւ այլ։ Եվ ինքպես շատերը հնարավոր է այդպես են մտածել, դրա համար մարել է։ Թե չէ, մեզ բանտարկելով մի 50 հոգի կարծեմ քաղ բանտ այդ ժամանակ բանտարկյալ կար 100-ավոր, եթե չեմ սխալվում, ազգային ժողովում Ագնեսը Խամոյանը բարձրացրեց այդ թվերը, ասեց, որ 700 թե ավելին մարդիկ բերման են ենթարկվել, դուք պատկերացնում եք ինչ ռեսուրս է ծախսվել։ Այդ ամեն ինչն էր, այդ միանգամից հավաքվել էր, հասկանում եք, այդ երկրի գլխին ծառացած այդ մեծ խնդիրը, ընդդիմությունից էլ եկեք, այո, պետք է մեղադրել, այո, ինչու միջև հիմա ունենք Նիկոլ, նախ հարցը չպտի հասներ սրան, որ Արցախը հանձնեին, ու մենք գիտեինք, չէ՞, որ հանձնում է։ Եվ դրա մասին ես ասել եմ, այո, ընդդիմության շարքերում իմ ընկերներն են, բայց ես նրանց էլ իմ քննադատորեն եմ մոտեցել, երբ որ 21 թվին գնացինք ընտրության։ Լավ, մենք չգիտեինք, որ պարտվելու ենք, դուք չգիտեիք։ Ավելին ասեմ, հիմա նորից արտահերթ ընտրության մասին խոսակցություններ կան, չի բացառում, որ մի անգամ էլ գնանք այդ ճանապարհով։ Դե ասում եմ, ընտրության գնալը դա արկածախ ընտրություն է, ոնց որ այն անգամ գնացինք արկածախ ընտրության, որոշ քաղաքական ուժեր գնացին, ձեռք մեկնեցին Նիկոլ Փաշինյանի հետ, պայմանավորվեցին արտահերթ ընտրության։ Հիմա ուզում եմ ասել, հարցը նրանում է կայանում, որ պետք է ոչ թե ընտրության գնալ, ոչ թե հա իմ ընկերներն են, հա էլի, բայց մի կողմից իրենց պետք է հասկանալ, որ չի լինում այդ ամբողջ խնդիրը այս հարցում, այո, համամիտ եմ, որ այս խնդիրներն էլ իրենք պիտի լուծեին, այս մարդկանց խնդիրն էլ, դա 10,000 հոգու մասին չէր խոսքը, 15,000 հոգու մասին չէր խոսքը, վերջի վերջո 100,000 ընտանիք, 100,000 մարդ, ու այդ մարդիկ կառավարությունից պետք չէ հույս ունենալ։ Եվ եթե կառավարությունից հույս չունենք, պետք է մենք հոգանք, չէ՞, դա ամեն ինչ, ես փյուրքին գործի դնենք, մեր փյուրքին ընկերներին գործի դնել, եւ ես, այո, ես ընթացքում տեղեկացվել եմ, որ ընդդիմության շարքերի բազմաթիվ գործիչներ կծված են եղել այդ գործին։ Լավ, այս անգամ իրենց այդպես արթահասնենք, բայց ամեն դեպքում, այո, եթե ունենք Նիկոլ, արդեն իսկ դա ընդդիմության խնդիրն է։ Եթե չես կարողանում գեներացնել այդ ամեն ինչը, եթե դու չես կարողանում փողոց գեներացնել, եթե դու չես կարողանում, փորձում ես սահմանադրական եղանակով հարցեր լուծես, բայց այդ սահմանադրական եղանակով սահմանադրական դատարաններում այսքան, չէ, մի քիչ ավել այսքան սեղանից գործեր կան, որ դրանք որևէ ոչ մի ընթառաչում, ոչ մի բան չեն ունեցել, ու դու շարունակում ես նստել սպասել, որ սահմանադրական եղանակով երկրում հարց պիտի լուծվի, դա էլ արկածախնդրության գնալ է։ Հիմա ավելին ԿՊԱԿ-ն պատգամավորները սկսել են գովել ընդդիմության, ասում են կամաց-կամաց կառուցողական դաշտ են մտնում։ Դուք հնարավոր համարում եք, այսպես ասած, նորմալ քաղաքական process-ների զարգացում, թե հակառակը էլի շարունակում եք պնդել, որ պետք է փողոցի ճանապարհով ինչ որ կերպ հաստել իշխանապահություն։ Տեսեք, դա նրանց խորամանկ ծրագրերի մեջ է մտնում, որ այդ ինֆորմացիան դուրս են անում, ասում են, հլը նայեք, հեսա գնալու են ԿՊ-ի հետ իրանց ընկերություն անեն, ախպերություն անեն, բան, ահա, լավ էլ իրանց համար կնստենք, աշխատեն, ես կանեն, են կանեն, էդի ԿՊ-ն այդ ենց ասում ամեն անգամ, ու մենք սկսում ենք, այսպես ասած, սենց ժողովրդական խոսքով ասած, բշտել ընդդիմությանը, բայց օրինակ Աննա Բկրտչյանին ճանաչելով, օրինակ Ագնեսը Խամոյանին ճանաչելով, օրինակ այդքան մարդկանց այդ պայքարի ճանապարհ անցնելով, Լևոն Քոչարյանին, Իշխան Սաղաթե, Գեղամ Մանուկյանին, դուք ինչ եք կարծում, նրանց հետ կգնան բարիդրացիական գործողությունների կամ գործունեության։ Միանշանակ ոչ։ Միանշանակ ոչ, երբևէ փորձ, երբևէ եկեք հասկանանք, եթե այն մի քիչ մեծերը, որ կարողա սառը գլխով են դատում, ասում են, դե մի գուցե կարողա, բայց նրանք չեն անի, նրանք ամենակա ակամա պատե անպատե ժամանակներում նրանք իրենց տեղն են ցույց տալի։ Հաճիշտ է, մեղավոր է, որ Ալենը օրինակ Սեյրան Օհանյանի հետ այդ տոնով է խոսում, իհարկե մեղավոր է, բայց ամեն դեպքում նրանք չեն կարող, չի լինի դա։
Իզուր թող կպն նման ինվորմացիայի արտահոսք չանի, որ մենք սկսենք ասենք, տեսակ էլ հույս չենք ունենալու ընդիմության վրա, ասել են դե լավ էլ գնացել են իրար հետ աղբերություն են անում, գիշտ իրանց իրած բառը քիրվայություն են անում, ես են անում, են անում ու այդ ձև, բայց դա այդպես չի։ Օրինակ դու ո՞նց եք կարծում Աննա Մկրտչյանը, եկեք ինքը ավելի վառ պատկերասեց են, որ ըմբոստ, դրա համար եմ օրինակը բերում, թե չէ բոլորն էլ ոչ պակաս նրանց հետ գործունեության գնացող չէ, ո՞նց եք դուք պատկերացնում, այ դուք պատկերացնում եք, շատ բան են ասում նրանք։ Դե անձերով այսպես ասած չպայմանավորված, հա, ավելի լայն եթե դիտարկենք, վստահ եղեք, որ կգտնվեն այդպիսի մարդիկ։ Լավ, թող 10 հոգի օրինակ։ Այդ նաև հիմա փողոցը, քանի որ զիջել է հիմնական ընդդիմությունը, նոր մարդիկ են հայտնվել, այսպես ասած, պայքարի դաշտում, ովքեր մի մասը բոլորովին վերջերս Նիկոլ Փաշինյանի հետ սերտ հանդիպումների մեջ են, մի մասը նախկին ԿՊԱԿ-ի պատգամավորներ էին, հավատալ այս նոր թարմացվող ընդդիմությանը, թե ոչ։ Դե թարմացվող ընդդիմությանը միանշանակ պետք չէ հավատալ, դա ընդդիմություն էլ չի, նախ եւ առաջ սկսենք նրանից, խմբակային, չգիտեմ, ինչեր են, որտես դուրս են եկել իբր ընդդիմություններ, իրանց պետք չի համարել ընդդիմություն, որովհետեւ կամ ընդդիմադիր, որովհետև ես որպես ընդդիմադիր ինձ վիրավորված կզգամ, եթե օրինակ այդ կառույցների, այդ շարժումների, չգիտեմ, մարդկանց, իհարկե այն մարդկանց չէ, ովքեր տես լսել են Նիկոլի դեմ ու մեկը ինչ է լինի, իրանք դուրս են գալի փողոց, մասնակցում են, այդ մարդկանց չի վերաբերվում, հարգանքներ ես այդ մարդկանց, այն մարդկանց, ովքեր իրանք ԿՊ-ի հետ են գնացել, չգիտեմ ինչեր արել, հետո տես մի քանի քաղաքական ճամբարներ փոխել, դա ոչ չի, որ ճամբարներ են փոխում, բայց ոչ ԿՊ-ի հետ, առավել եւս պատերազմից հետո, հետո վայ հելել ենք մենք ընդդիմադիր ենք, իա լուրջ, բայց ուր էիք էլի։ Դաթե դուք սեփական մաշկի վրա զգացիք, հա, քաղբան տարկյալը, ինչ ապրումներ է ունենում, ինչ իրավիճակներ ունենում, արդյոք մենք արեցինք եւ շարունակում ենք անել առավելագույնը մեր քաղբանտարկյալների համար, թեպետ ձեր հարցում, հա, եղան եւ ակցիաներ, եւ քաղաքական գործիչների հայտարարություններ, եւ պատգամավորների երաշխավորություն, բայց այդուհանդերձ չեք կարծում, որ քիչ բան ենք անում անկեղծորեն, հա, մեր քաղբանտարկյալների համար։ Այո, դեռևս միջև իմ բանտարկվելը, այլ քաղաքական բանտարկյալների վերաբերյալ իմ դիրքորոշումները հայտնելուց ես ասել եմ, որ հատկապես Արմեն Աշոտյանի վերաբերյալ, որ սա եթե այս էնա, որ մենք կարողանում ենք, մենք իմանանք, որ թույլ ենք, դե մենք այսքան ենք կարողանում։ Եվ ես ճիշտ եմ, միջև հիմա մենք անգործության ենք մատնված, անգործության։ Իմ պարագայում ես այդպես չեմ ասի, իմ պարագայում ես իմը մի հատ առանձին կանդրադառնամ, էլի, իսկ մնացյալ, օրինակ Արմեն Աշոտյան, իր կուսակից ընկերները, մենք, մնացյալ իր պայքարի ընկերները, չէ, Հայաստանի հանրապետական կուսակցությունը, եկեք հասկանանք, հսկայական կուսակցությունը, եւ Արմեն Աշոտյանը քիչ բան չի արել այդ Հայաստանի հանրապետության համար, կուսակցության, այս այդքանն է, ինչ մենք կարող ենք անել Արմեն Աշոտյանին, օրինակ ապօրինաբար բանտարկել են Արմեն Աշոտյանին բանտից հանելու համար, դա այդ է, որ մենք կարող ենք անել։ Մենք, ես ինձ էլ եմ իրենց մեջ ներառում, որ ոչ մեկ չնեղանա, ոչ մենք չենք անում, մենք ոնց ասեմ, մանով քմա հաճույքով ենք այդ ամեն ինչը, այսօր որոշել ենք մի հատ ակցիա անենք, դե կգնանք կանենք, հա, այսը, բայց ոչ, ինչի՞ եք տուն գնում։ Առհասարակ իր ակուսակից ընկերները, երբ որ նրա դատավարությունը, երբ որ իրան ձերբակալել էին, դեռ դատ չեր եղել, ինչու էին այդտեղից տուն գնացել։ Եվ պետք է հիմա ասեմ, կասեմ, բռնության կոչ ան, պետք է շրջափակեն, ինչ թողեն այդտեղից դուրս գա, որ մի քանի անգամ այդպես անեն, դատական համակարգը կհասկանա, որ ոչ թե այս մի անձի հետ գործ ունի, այլ հսկա հասարակության հետ գործ ունի, որ ենթարկվելու է հասարակական ճնշմանը, օրինակ իմ պարագայում այդպես եղավ, օրինակ իմ պարագայում ինչքան կարողացա, որի համար ես շնորհակալ եմ, ինչքան կարողացա հասարակությունը, այսպես ասած, նպաստեց իմ ազատությանը,
Իհարկե, պաշտպաններից գործը, հատկապես Արսեն Բաբայանի ներդրումը մեծ էր իմ ազատության մեջ, ես միշտ, երբ որ Իրանից խոսք է գրում, ասում եմ Արսեն Բաբայանի անունը որպես փաստաբան պետք է ոսկե տառերով գրվի, որովհետև նախ առաջինը, որ ստանձնեց իմ գործը, դե Թիրախային է, միշտ ամեն անգամ տեսնում եք, որ թիրախավորվում եմ իշխանությունների կողմից, և երկրորդ, որ կարողացավ ինձ ազատել, կարողացավ այն ամենը, դատական նիստերը, ոնց ասեմ, ես մանավանդ ես գործով, ուրախ է անցնում, ընդեղ, ասենք չեք պատկերացնի, ինքը ոնց է նեղը գցում, այդ քննիչներ կլինեն, դատախազներ կլինեն, իրանց են բարից ամենաբուն իմաստով ապացուցումա, որ ման չկա կալանք տալու, էլի, Եվ իմ հարցում ավարտեմ հասարակության ճնշումը։ Այո, երբ որ ասում են, որ բանտում դուք Արմեն Գրիգորյանի նման կսպանեք մարդուն։ Եվ այո, ինչ հնարավոր է ես այնտեղից մի քիչ էլ ուշ դուրս գայի եւ նորմալ առնվազն նորմալ մարդ այնտեղից դուրս չգայի, որովհետեւ դա նորմալ չի, երբ որ դու ոչինչ չես արել ու հայտնվում ես 4 պատի մեջ ճաղերի ետևում։ Ինձ դրան էի ուզում անդրադառնալ, ինչքան էլ դուք փորձեցիք այս 2 ամիսներին ներկայացնել, որ ուժեղ եք, պինդ եք և հիմա էլ, այսպես ասած, այդ կերպարի մեջ եք, բայց այդ ուհանդերձ 2 անգամ ուշաթափություն դա միայն հայտնի է ըստ Արսեն Բաբայանի, մնացյալ առումներով, հոգեբանական ինչ ազդեցություն ունեցան ես 2 ամիսները ձեզ վրա և անկախ նրանից, որ բոլորը գիտեին, որ դուք համարձակ եք, ուժեղ եք, բայց հենց մտավախություն առաջինը հենց սա էր, որ այս փոքրամարմին աղջիկը կդիմանա կալանքի վայրում, թե ոչ։ Դե իրականում ինչքան էլ ուշեղ լինես, դա անդիմա դիմանալու էր, որովհետև ամեն դեպքում այդքան ճանապա, այդքան բանի միջով ես անցել, դու ընտանիքդ, մի խոսքով եւ հետո հայտնվում ես այդ 4 պատի մեջ ու չգիտես ընտանիքի անդամի ճակատագիրը ու չգիտես այն մնացյալ քո ընկերների ճակատագիրը ու վերջապես ունես երեխաներ, վերջապես ունես ընտանիք, վերջապես նորմալ չի, երբ կինը բանտ է ընկնում, ամեն դեպքում ես չարածի համար այնտեղ ընկնելով դա նորմալ չէ, դա ամեն ինչ մտորումներ է եւ հետո ես միշտ, երբ որ գալիս էր Արսենը, ես միշտ ասում եկա նրա հետ խոսելուց, ասում եի նորմալ է, որ վատ է, նորմալ է, որ հոգեբանոր է եւ առհասարակ նյարդաբանական լուրջ խնդիրներ ունեմ առողջական, որովհետեւ աննորմալ կլիներ, որ լավ լինեի այդքանից հետո, ես վատ ու ուշաթափվում էի, վատանում էի իրականում, որ տեսնում էի, որ մնացյալների համար նորմալ է, մնացյալները լավ են, մնացյալները չեն մտածում, մնացյալների համար նորմալ է, իրենք կարող են երաժշտություն լսել, որ իրենց հայրենակիցներին սպանել են, չգիտեն քանիսն են եկել Հայաստան բռնագաղթվել, քանիսն են այնտեղ, քանի երեխա է զոհվել կրակից, սովից, իմ առողջական վիճակը այդ նորմալ էր, որ ես վատ էի, աննորմալ կլիներ, որ ես լավ իմ համար սենց ասեի, հա դե լավ, այն չայել է, որ հիմա քպական պատգամավոր Գևորգ Պապոյանը նույն այդ բռնա գաղթը, հա, այս կերպ է բնութագրում, ասում է, Արցախը վարի տվեցին, հիմա էլ եկել են Հայաստանն են ուզում վարի տալ, ընդհանրապես Արցախի ազգային ժողովը պետք է նիշչի գումարի, որտեղ դա կլինի ռումբ Հայաստանի տակ, այս ռետորաբանությունը արցախցիների հասցեին, ինչպես կարելի է բնութագրել։ Տեսեք, եթե ասեր դա մի նորմալ մարդ, օրինակ, որ իմանանք ինքը նորմալ հայ է, հացասում կառաջացներ, ասենք ես ինչ ասում, բայց եկեք մի բան հասկանանք, որ դա ասում է ընդամենը Գևորգ Պապոյանը, ընդամենը, իրանք ընդամեններ են բոլորը, Նիկոլից սկսած հենց ընդամեններ են, որ որպես հայ, ու էլ զարմանալու չի իրանք ինչեր են հայտարարում, ինչ են ասում, նույնիսկ էլ քննարկելու էլ չի, Գևորգ Պապոյանը այն մարդն է, որ կարողանում է կնոջ հետ տեսել եք ինչպես խոսի, Գևորգ Պապոյանը կարող է զրպարտի, Գևորգ Պապոյանը ինչի պիտի այդ ձև չասի, ինչ մնում է, ասենք ինչ քննարկենք, Արցախը հանձնողը, Արցախի հանձնողի կողքին կանգնած պաշտպանողը, ասում է մի հատ էլ Հայաստանի գլուխն եք ուզում ուտեք, էլ քննարկելու բան չի է մնացել, ոքի ինձ պետք է ասել,
De vor duc mătațul meu, este tent meng găluhul teleng haestani, duc el tent zadr pe geani, hei, kirva iuțiune ca nu. E că ieri că le mase, des pate tavoreng. În Azerbaijan îi deroșeau mătăs banzi că nu gărgin că Azerbaijan tu gîrânse de lave că zgomgnați că aprec. Artsakhtineri de tășlamine. Dar când îi dărsevorum că gîrineri în փոխանակեցին արդեն հիմա խաղաղության օրակարգ է հաստատվում, Ալեն Սիմոնյանը ասում է որ վաղ թե ուշ գալու է այն օրը, երբ հայերը ապրելու են նաև Ադրբեջանում, ադրբեջանցիները Հայաստանում. Դե Ալեն Սիմոնյանը որ որդի ուղարկած լիներ պատերազմ. Առհասարակ Ալեն Սիմոնյանը, որ եղբայր ուղարկած լիներ պատերազմ, Ալեն Սիմոնյանի ցեղից կներեք, որ ասենք եմ ասում, ինչ որ մեկը որ ներդրում ունենար, զոհված լիներ թուրքի ձեռքով, թուրքի կրակով, Ալեն Սիմոնյանը այդ ձևի բան չէր ասի, նույնը չէր ասի Նիկոլ Փաշինյանը, որովհետև Նիկոլ Փաշինյանի որդ դրան Աշոտիկին փրկելու համար հազարավոր գիտեք զոհեր են ունեցել, իրենք ինչի պիտի թուրքից թուրքին թշնամի համար են, որովհետև իրենք ոչինչ չեն կորցրել թուրքի ձեռքով, որովհետև իրենք գնացել են եվրոպաներում ուրիշների փողերով, սովորը եկե մեր գլխին պատուհաս դարը, իրենք չգիտեն հայրենիքի ինչա, անհայրենիքից ինչ են ուզում, անհայրենիքը իր համար նորմալ ադրբեջանցին կգա մեզ մեր եղբայրներին սպանողը կգա մեզ մորթողը կգա. Ենք պատմությունը շատ լավ գիտեն, այնպես չի, որ իրանք անգրագետ են, ոչ, լավ գիտեն պատմությունը, որ թուրքը չի փոխվում, թուրք վերջապես չի փոխվում, ու իրանք ասում են, դե թուրքի հետ կարանք ապրենք, որովհետև իրանք մի օր կթողեն իրանց սովորության համաձայն կթռնեն, նորից ներողություն այս լեքսիկոնով խոսալու համար, վերջում թուրքերը մեզ տեղ կմորթեն, ոնց որ արել Սումգայիթում, ոնց որ արեցին վերջերս, ինչ ենք հեռու գնում Սումգայիթ. Բայց տեսեք, այս ահազանգերը, հա նույնիսկ կոշտ գնահատականներով հնչեցնելուց հետո մենք տեսնում ենք, որ հանրությունը պատրաստ չէ կտրուկ քայլերի, երբ մանավանդ տեսնում են, որ ընդամենը մի Facebook-յան գրառման համար կարող են կալանավորել, այդ համարձակությունը ամեն մեկը չունի։ Ինչպես եք տեսնում հետագա պայքարը եւ արդյոք միտք չի ցակել, հա, գոնե այս փուլում ես էլ գնամ կպնեմ իմ գործերին, այսպես ասած, եթե չի ձևավորվում այդ լայն կոնսոլիդացիան պայքարը։ Դե եթե մենք ամեն մեկս մտածենք, որ եկեք գնանք կպնենք մեր գործերին, բնականաբար ավելի կմարի, բնականաբար բոլորը, ոնց ասենք, սովորեն կգեներացվեն այս իրավիճակին, դե կասեմ ոչինչ, այդ ոնց ասեմ, ոնց է խեզգետինը այդ գորտը, որ գցում ես երման ջրի մեջ, իրանք այդ ջուրը երալով երալով ինքը սկսում է ադապտացվել եւ վերջում ամենավերջում նոր սատկում է, չէ՞։ Այդ վիճակով, սենց այնքան իրանք ադապտացվեն այս իրավիճակին, որ իրաց մեկը չասի վառվում ես, դուսարի։ Եկեք դե բոլորս ասենք, դե գնանք մեր գործերով լինենք, թող այս մարդիկ էս գեներացվեն, մենք էլ գեներացվեն, լավ, ոչ մի բան չենք անի, մեր երեխեքին կվերցնենք, կգնանք Եվրոպա, մենք էլ անհայրենիքի նման այդ ձև, բա ինչ անենք, այսքան պայքարեցինք, չէ, իրականում մեր խղճի առաջ սենց մի քիչ մաքուր կլինենք էլի, որ հել թողնենք գնանք, որովհետև այն մեր կյանքի, մենք չենք ապրել այս մի քանի տարին, 18 թվականից այն կողմ եկեք ես էլ, դուք էլ և շատերը, ովքեր ես տաղավարում լինում են, գրեթե չենք ապրել։ Ես որ իմ երեխաների հետ նստած շփվում էի, ասում էի, բավականին զարգացած երեխաներ են, վաղուց չէի տեսել, որովհետև չենք շփվում, մեր ընտանիքների հետ չենք լրիվ, մեր խիղճը սենց բան չի անի, էլի որ մենք ոչինչ չարեցինք, բայց չէ, էլի պետք է հասկանանք, որ ոչինչ չանել չի կարելի, պարզապես թողնել գնալ չի կարելի, պարզապես ես մի հայրենիքն ունենք, ու երբ որ օրինակ ծնողը, հարազատը, երբ որ հիվանդանում է, վիրավորվում է, ինչքանը չի ուզում բուժվի, չենք թողում, չէ, անտեր գնում, բուժում ենք, համոզում ենք, պետք է ամեն ինչ անել, հայրենիքն էլ պետք է տենց անենք։ Արտագաղթի հոսքը տեսնելով դժվար է ասել, որ բոլորը եկել են այդ գիտակցմանը, հաջողվելու է գոնե գալիք տարի ունեցած ռեսուրսներով, հա, այն ինչ որ ընդդիմությունը ունի, ինչ որ բան անել, ինչ պահանջ ունեք դուք։ Դե տեսեք, արտագաղթը այս պարագայում նորմալ է, որովհետև ամեն դեպքում չմոռանանք, որ 100,000 հայրենակից բռնագաղթվել է, եկել է Հայաստան, դրանցից շատերը կունենան արտասահմանում, Ռուսաստանում ամեն դեպքում,
բարեկամներ, որոնք կփորձեն տեղավորվել այնտեղ, որովհետև դե Հայաստանի հետ որևէ կապ, այսպես ասած, տուն տեղ հարզա չունեն, մնալու տեղ չունեն, լավիճքն պիտի ուրիշների հույսին ապրեն եւ վերջապես կբռնեն այդ ճանապարհը, որ գնան իրենց հայրենակից, իրենց բարեկամների մոտ եւ այլն։ Արտագաղթի պրոցեսը այս պարագայում պետք է այսպես դիտարկած լինեինք, հասկանալի է ամեն դեպքում, ինչ մնում է հետագա քայլերին, թե ինչ կշարունակի ինդիմությունը, ինչ չի շարունակի, ամեն դեպքում մենք պետք է մեր անելիքները ամեն մեկս մեր կարողացածի չափով, ոչ թե նստենք ընկնենք հոսքի վրա ու սկսենք փնովել, քննադատել, ասել, որ իրենց դուրս չեք գալու փողոց, վայ, իշխանը սենց այն մեկը նեց, հա, այն անգամ էլ իշխանը չէր, ամեն մեկի գրպանը գցելով ձախողումները չլինենք, վերջապես, տեսեք, դա ես եմ ասում, դու գիտեք, որ ես բոլորին քննադատել եմ եւ կշարունակեմ քննադատել ամեն դեպքում, բայց նաեւ մի բան պետք է հասկանանք, որ ամեն ինչ մեկի գրպանը գցելով ու այսպես մարելով այդ ամեն ինչը, ոչինչի չենք ասել այս ընթացքում, ոչինչի չենք ասել, դրել ենք ընդդիմությանը, քլնգել ենք, դե 20,000 մարդ հա խոսքի դուրս գալի, մռնում ենք այն 5,000-ը սկսում է քլնգել, ես վաղը չեմ գնալու, այն մեկ, ինչ ստացանք։ Բայց վստահաբար ձեզ էլ շատերը ասել են, հա, դուք ինչ արդյունքի հասակ, ձեզ պետք էր գնայիք այդ ընկնեիք այդ պատմության մեջ, երկու ամիս էլ կալանավորվեիք, Տաթև, ինչ կասեք այս մարդկանց։ Դե առողջական վատ վիճակիս հենց այդ կարևոր բանը ազդակներից մեկն էր, որ ազդում էր վրա, այդ էր, որ մենք քեզ պետք էր, այդ հարցը ես չգիտեմ ինչ հա անում ինձ, չեմ կարող բացատրել մեջս ինչերա լինում, իհարկե շատ են ասում, իհարկե ամեն երկրորդը ասում է, իհարկե կամ որ ասում են, բանը դու անուղղելի ես, բայց ես ինչ եմ ծուռարը, որ անուղղելի եմ, լավ եկեք կարողացեք ինձ նման անուղղելի լինել, էլի խնդրում եմ, որ փորձեք գոնե, եթե մի շափա դուք ինձ նման անուղղելի լինենք, մենք Նիկոլ չենք ունենա, ուղղակի չենք ունենա այս իշխանությանը, եկեք անուղղելի լինենք, եթե դա անուղղելի լինելը դա վատ է, ես պետք է ուղղվեմ, ես ուղղվելու տեղ չունեմ, որովհետև ես ուղիղ եմ գնում, որովհետև ճիշտը սա է, որովհետև չպետք է լռենք, որովհետև պետք է մեր անհամաձայնությունը ցուցաբերենք, լավ, ես ոչ հիմա չեմ ասում, եկեք չենք գնում պահանջենք դրանց գնալը, մենք աշխարհին ցույց տալու ոչ մի բան չունենք, մեկի ունքը չխազվեց, երկա հանրապետություն հանձնեցինք, պետություն, այդ ժողովրդի ինքնորոշման իրավունքը սենց այսպես ոչնչացավ, նաև երեք նախագահ գերության մեջ է, նույնիսկ գերիների համար ինչ որ առանձնապես հուզումներ չտեսանք փողոցում, համաձայն ենք, լուրջ, լավ են, որ վաղը մյուս օրը մի հատ թուղթ ձեռը, թեկուս սա այս չեմ ուզում անուն տալ, ոչ թե վախենում, ու զզվում եմ իր անուն տալուց, այդ թրաշը, որ վերցնի գնա այդ թուղթը ձեռը, ասի, մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք ուզում, ասել են, լսի, ընկեր ջան, քու պետությունը համաձայն է այս ամեն ինչի մեջ, քու պետությունը համաձայն է, քու ժողովուրդը համաձայն է գենոցիդվի, քու ժողովուրդը համաձայն է, որ իրան բռնագաղթացնեն, իրան գաղթական սարքեն, և սենց այլը, դարը սկզբին էլ այսպես եղե, համաձայն ենք ուրեմն, օրինակ եթե Նիկոլ Փաշինյանը լիներ ոչ թե նորմալ ղեկավար, դա մի կողմա, լիներ գոնե նորմալ հայ, ոչ թե կբանտարկեր, օրինակ, կասեր բանտարկեք, ոչ թե բռնաճնշումների կենթարկեր փողոց դուրս եկած մարդկանց, գիտեք ինչ կաներ, կպրոպոգանդեր է ամեն ինչը, կասեր անհամաձայն են այս ժողովուրդը, այս ամեն ինչին ասում եք ժողովրդավարություն, ես ժողովրդավար երկիր եմ, ես եկել եմ ձեր շարքերն եմ ընկել, բա մի բան արեք, իմ ժողովուրդը համաձայն չի, ես չեմ կարող ժողովրդից վրա բան զորքեր բերեմ, ես անեմ, այն անեմ, համաձայն չի Արցախի հանձնելու հետ, բայց ինքը ինչ արեց, դե չէ, այն ամենա սենց բան մարդուն եկեք հասկանանք, օրինակ եթե նա լիներ հայ եւ այս ամեն ինչը նրա սրտով չլիներ, այս ժողովուրդը անում էր այդ ամեն ինչը, ասում էր չեմ տալի, բայց դու ժողովրդավար երկիր ես,
Խաղաղություն են բերում, ինչ է անում, ինչու մարդիկ ուզում են խաղաղություն, չեն ուզում պատերազմ։ Այդ մենք չենք ուզում խաղաղություն, թե 90-ականներին մարդիկ չեն ուզում խաղաղություն։ Այդ երբ չեն ուզել խաղաղություն։ Ռուսաստանը չի ուզում խաղաղություն, Ուկրաինան չի ուզում խաղաղություն։ Ո՞վ չի ուզում խաղաղություն։ Ինչի ես չեմ ուզում, ավելի շատ ես ունեմ կորցնելու պատերազմների։ Այդ խաղաղությունը չեն գնում, զիջելով չեն ստանում։ Զիջելով չեն ստանում, վերջապես պետք է հասկանան, թե չէ որ դե նրանք գիտեն, որ խաղաղություն չեն ստանա, նրանք հանձնելու են։ Նրանք հասնում են նրան, որ վերջում այսպես թուրքը գա, ասի՝ դու սպասարկման ոլորտի աշխատողից ավել ոչ մի բան չես կարա ստեղ ունենաս։ Ասում են նեղության մեջ են, հա, ավելի տեսանելի լինում ով ով է։ Այս երկու ամիսները ինչ ցույց տվեցին ձեր կյանքում եւ ձեր շրջապատում, ինչ է փոխվել այսօր։ Այս երկու ամիսները ինձ ավելի ուժեղ դարձրեցին, իրականում եթե ես դրսում չէի հասկա, չէի տեսնում եւ դրա անհրաժեշտությունը կամ քիչ է լինում ինձ աջակցող մարդկանց քանակը, ինձ լսող մարդկանց քանակը եւ իրենց աջակցությունը ցուցաբերած եւ իմ ընկերների այդքան պատրաստական լինելը, որ շատ ժամանակ դուրս եղած ժամանակներում չեմ տեսա, այդ ժամանակ ես հասկացա, մաշկիս վրա ազգացի, որ օրինակ ես այսպես ասած անտեր չեմ, որ միշտ իմ հետևից գնացող կա, այդ փողոցային ակցիաները, այդ իմ ազատությունը պահանջել, այդ հասարակության ճնշումը եւ սթափ էր պահում նախ բանտի անձնակազմին իմ հարցում եւ մնացյալ ամեն ինչում եւ հենց այդ իրավական համակարգի նախարարից սկսած, որ անդրադառնում էր ինձ, ես դա հասկացա, այդ իմ ընկերների ուժը հասկացա նախ եւ առաջինը, նրանց պատրաստակամությունը, որի համար իսկական իրոք շնորհակալ եմ, բառը չեմ գտնում, միշտ իմ գրառումներում էլ եմ ասում, բառը նաեւ ձեզ, որպես նախ առաջինը ընկեր, երկրորդը որպես լրատվական միշտ անդրադառնալով ինձ, իմ թեմային շնորհակալ եմ։ Ինչ է հուշում այսօր ձեր փորձառությունը, հա, այս ամենի միջով անցնելուց հետո, ինչ խորհուրդ կտաք քաղաքտիվիստներին, ի վերջո ինչ կարելի է գրել սոցցանցում, ինչ չի կարելի, ինչպես կարելի է պահել քաղաքական ակցիաների ժամանակ եւ ինչպես չի կարելի, որպեսզի այսպես ասած չընկնեն այն պատմության մեջ։ Տեսեք, այս հարցում խորհուրդ տալու ոչինչ չկա, եթե քո անունը այսպես գրած է ԿՊ-ում։ Մեկ այս են ուղարկելու են Արսեն Բաբյանը, մի շատ լավ բան է ասում, ասում այն, որ ինչքան ուզում ես ասա, բացատրի, որ ես կետով, ես մեկով, ես հոտվածով, այդ մեկով, դատավորը չէ լսում, ասում, վերջացրեք, վճիրը գրած է, բերեմ կարդամ, թողեմ, գնամ իմ գործերին կպնեմ, ինչպես ասեցիք։ Հիմա այս է էլի, ինչ խորհուրդ տամ, օրինակ եմ բռնության կոչը, որին գրառման վերաբերյալ, դե ինձ վերագերում են որպես բռնության կոչեր մարը, երկրորդը էլ ինչ ասեմ, դրանից բետար գրողներ կան, դրանից այն իշխան ծածած ըռելը ապստամբության եւ հեղափոխության կոչեր մանում իրենց ցույցերի ժամանակ բոլորովին վերջերս Նիկոլ Ցեղասպան այսպիսի վանկարկումներով ու ոչ մի հետևանք։ Հա, չէ, եկեք մի հատ ծածած ըռելին ասես մի կողմ դնենք, լավ, եկեք իշխանական ակտիվիստների, պատգամավորների, չգիտեմ ինչերի, եկեք իրանց վարքագիծը, էլի մի հատ նայենք բանը, թքեմ ձեր դոշին, ձեր Արցախի դրոշին, հիշում եք, այն ակտիվիստը մեկը կար, ինչ եղավ է տղայի հետ, ոչինչ, բռնության կոչ չէր, թող բայրակթար տեսնեն ձեր երեխեքը, թափվի ձեր գլխին, բանը, ակաժները կկտրեմ ազգային ժողովում, թքում են քաղաքացու վրա Ալենը, որևէ քրեական գործ, կամ գոյն է ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ էթիկայի հանձնաժողով եղել, հա՞։ Ինչ խորհուրդ տամ ես իրանց, ասեմ, առնվազն պետք է լռենք, առնվազն պիտի փակենք մեր սոցիալական էջերը, ուսուս նստենք, որ մեր վրա, եթե մեր անունը գրած եղա, որ էսի ինքը պիտի նստի, վերջ, էլ ինչ ուզում ես արած եղի, այն սկզբից Երևանի քաղաքի քնչական կոմիտեն, ես իմենիշ գրառումները սրվեկալ, ասում բռնության կոչ է, հետո իրանք տենց սուսուպուշ ջնջեցին, որտեղ երևի հասկացան, որ չէ, սրա վրա չի կարելի կարչել, որովհետև ընդհանրապես իմ սրտի ցանկությունն էի արտահայտել,
Ընդհանրին իմ սրտի ցանկությունն է դա, որտեղից էր բռնության կոչ։ Նախ եւ առաջ այդ բռնության կոչ հասվածը իրենք չպտի ասեմ, որ դա բռնություն է իր մեջ պարունակում, դա պտի փորձաքննության ենթարկվի, ոնց որ Արմենի դեպքում էր, ոնց որ Արմենի գլուխը այդպես կերան։ Հետո այդ ով որ ենթարկել էր, ձեռքեր լված, ասաց ես էլ կյանքում չեմ բան անի։ Հիմա ես իրենց ոչ մի բան խորհուրդ տալու չունեմ, եթե այն մարդուն այսպես տեսած եղան, ասեցին, որ սա պետք է բռնվի, վերջ։ Իմ խափանման միջոցը ես ուղղակի իրավական տեսանկյուններ չեմ ուզում ասել, որովհետև պատշաճ կերպով մանավանդ ձեզ էլ Արսենը տեղեկացրել, դա ծիծաղ աբսուրդի ժանրից էր։ Հիմա ես ի՞նչ խորհուրդ տամ, ասեմ, այս մի տառը սենց մի գրեք, այն մի տառը նենց գրեք, չէ, որովհետև մեկ է, որ ուզեցին բռնեն, բռնելու են։ Որովհետև արդարադատության ձեռքին եթե գրած ալնում օրինակ Տաթև կալանք, դու գնում ես կալանքի, ինչ հիմք ուզում ա բերես, ինչ ուզում ա անես, ուղղակի այդ ճնշումը, նախ պաշտպանի ճնշումը, օրինակ իմ պարագայում Բաբան Արսենի կատարած ճնշումը, հասարակության ճնշումը, դատավորս Մամեր Շանվերդյաններ, ազգային ժողովում ընկերներից տրանկացած ճնշումը։ Ձեր փաստաբանի հասցեին էլ էին սոցցանցում արդեն սկսել, այսպես ասած, ճնշում գործադրել նաև նրա վրա, որ ձեզ է պաշտպանում։ Դե դրա համար եմ ասում, որ իմ պաշտպանությունը ստանձնելու համար եւ շարունակելու եւ ինչպես նաեւ ազատելու համար Արսենի անունը պետք է ոսկե տառերով գրվի, որովհետեւ այդքան ինքը թիրախավորվեց, չնայած գիտակցաբար որ ինքն էլ է թիրախավորվելու, որ ես այսպես ասած մի կանֆետ կա էլի, սուսուփուշ չեմ գնալու, նստեմ ինքը խոսի ու ես կամ ազատվեմ կամ չէ, բնականաբար ես էլ ոնց ասեմ, հետքալ չեմ անելու, ինքը ստանձնել էր ու հետո որ տեսնում է իրանել են արդեն թիրախավորը ու հա լավ էին թիրախավորը բոլոր այդ պողակներով, բանով, չգիտեմ, ֆեյքերի, այդ իրանց այդ ակտիվիստներից, այսքանից սկսած, այսքանից անդրադառնում էին, վայ ասմեի, երբեմն որ խոսում ենք, ասում էի, վայ, ես ինչեր քաշեցիր դու Արսեն, ասում էի, բա դու ինչեր քաշեցիր, դե ծիրար հույս տալով ուժեղ էինք մնում, ու երբեք ինքը չի ասում, որ այս չպիտի անես, այն չպիտի անես, հա, դե հիմա այս ա, հա, ոչինչ, կբռնեն, կգամ կազատեմ։ Տարին ավարտվում է, ինչ ակնկալիքներ ունեք, այսպես ասած, թող ամենավատ փորձանքը սա լինի, որ ձեր գլխով անցավ, ինչ եք սպասում գալիք տարի։ Առհասարակ վերջին ժամանակներում չեմ հիշում, երբ եմ մտածել, ես ինչ եմ իմ ընտանիքի համար ուզում, իմ ընտանիքի համար սպասում, երևի 2019 թվականից, 18-ին մի քիչ ավելի պասիվ էի, 19 թվականից սկսած, ինչ մնում է լավ ու վատին, դեռ վատը ինձ թվում է առջևում է, ես իրատես մարդ եմ, գիտեք, որ իրատես մարդ եմ, ոչ մի, այսպես ասած, մի հատ զրոյական կետ չկա, որ ես պիտի դրանից սկսեմ ու ասեմ, սա իմ ընտանիքի համար, այսպես պիտի անեմ, այնպես պիտի անեմ, այնպես պիտի անեմ։ Չէ, երբ որ իրոք այս տարիների ընթացքում ինչ որ բաներ, որ ուզում ես սկսես, օրինակ, տեսեք, օրինակ սկսել ես ինչ որ բիզնես եւ դու զբաղվում ես դրանով, որ ես սիրում գովազդիկներ ես անում, բան ես անում, մեկ էլ պատերազմ է։ Այսինքն դու դա լրիվ փակում ես ու գնում ես սկսում ես նորից այդ ամեն ինչով զբաղվել, որովհետեւ առնվազն բարոյական չի, որ դու քո դարդերին լինես, էլի։ Տաթև մտածում էի, բարձրաձայնեմ, թե ոչ, դուք երկու անձնական մեծ կորուստ եք ունեցել եղբայրների, տուն եք կորցրել ու ասում եք դեռ ամեն ինչ ավելի վատը առջևում է, ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե ունենք Նիկոլ, այո, հա, ես կորուստներ ունեցել եմ, բայց ես այսպես ասեմ, այդ կորուստները չպիտի ոնց որ կոտրեն ավելի, կոտրեն ավելի, հա, կամ ծանրակ շրորին մտածեմ, որ դե լավ, ես գնամ, ես կորուստներ ունեցող մարդ եմ, մեկը հասարակությունը ինձ չի դատի, մեկը հասարակությունը ոչ մի բան չի ասի, իսկ ինչ մնում է ամենավատը առջևում, բոլորս ենք հասկանում, որ ամենավատը առջևում է։ Լավ, եթե այս մյուս վատերից ես լավ բրծակորուստներ չունեցա, այդ չի նշանակում, որ դեռ վատերը չկան։ Եթե օրինակ հարազատները անփորձանք տեղ հասան, բայց այդ չի նշանակում, որ դեռ փորձանքները առջևում չեն։ Մենակ որ ասում ենք մեր վարչապետը, դե ասեմ անունը,
Nicol Pashinyan, artă nici charike. Artă nici cencara. Când ne-am arătat la Vlurov, spaseg. Când piti pate razmi, spaseg, când piti ce ghidem. Și vor bani pe ca spaseg, vad. Mi-ar pe ca tenean turc naike, mi-ar pe ca rahos verț, nu mi-ar cadre bejanți, e că la asma e simptomna, e snăcarume. Mi-ar era blurițen, turcere vizioner de numior, țițarna ca bertiț. Inch la vuisov, nor tari galisa, ha, e că tona țară zartă, e la banii spase. Tona țară lui Sede, la arța ție, e hanere de mare. E special, e că tona țară dâneng, serana dâneng, nesteng, hameng, baș ce mora neng, vor merge varce pe tân, Nicol Pashinyan. Și nu am calmetat chizuri, să mă ajut. Să zicem și nu am calmetat.